Իմ անունը Քրիստինա Խումարյան, սովորում եմ դպրոցում 12-րդ դասարանում։ Դպրոցի հետ համատեղ սովորել եմ երաժշտական դպրոցում։ Մեղավոր ես թե անմեղ, կեղծավոր ես թե անկեղծ, անարդար ես թե արդար, բայց փաստ է այն չես դու արդեն։ Կիսաեզրափակիչ փուլին ներկայանալու համար աշխատում ենք տարբեր մասնագետների հետ։ Վոկալի առումով ինձ թվում է, որ ամեն ինչ ստացվում է։ Չես բացում, որ այդ օները դուրս գա, վալա։ Իսկ Պարի առումով կան շտկումներ։ Այս նախագծում հաղթանակ ձեռք բերելու համար ոչ միայն պետք է ունենալ ձայն, որը նման է Ասլիկ Սաֆարյանին, այլ նաև պետք է ունենալ արտիստիզմ։ Երկեներիքն երկրորդ մի քիչ հետ պայ միկրոֆոնը։ Բան ես ամ, դանակով սենց ծակում ես ականջներներս։ Եզրափակիչ փուլում չեմ կարող ասել ինձ տեսնում եմ թե ոչ, որովհետև իմ խմբում կան շատ լավ նմանակողներ։ Իմ անունն է Ասլիկ Սաֆարյան։ Getting wild.
Ասիկ Սաֆարյան, խնդրեմ, մոտեցիր կանգնիր այստեղ, Վիոլետ, խնդրեմ. Ես կարծում եմ, որ այսինքն տեսնում եմ, ինձ թվում է, որ իր դեմքն էլ, Քրիստինեի դեմքն էլ հենց վկայում է, որ ինքը զգում է, որ իր լավագույն ձևով իր բոլոր ուժերով չկարողացավ ելույթ ունենալ, ինքը ես հասկացա, իսկապես այդպես էր, բայց դա դեռ ոչինչ չի նշանակում, եթե մեկը միշտ կարողանում է շատ լավ լինել, ինչ-որ բան այն չի ուրեմն, որովհետև ելևէջներով է, որ մարդը կարողանում է տարբերությունը տեսնել ու ձգտել ավելի լավին, ինձ թվում է սա քո լավագույն ելույթը չէր հաստատ. Շնորհակալություն, Սերգեյ. Դե, անշուշտ նման եք Ասիկ Սաֆարյանին, տեղ-տեղ ռիթմից փախակ, հետո մի քիչ վատ զգացիք Վիոլետը ասեց, բայց սա բանի տենց, եթե այս կոնկուրսի շրջանակներում նայենք, ապա նման եք, հենց այդքան է, շնորհակալություն. Շնորհակալություն, Անդրե. Հագուստը տեմբրային ինչ-որ նմանություն կա, նույն էլ տեսալովակի հա ինչ-որ կերպար աստեղծված, գլխարկը, բայց իսկապես ելույթը որպես ելույթ, էներգիա չեկավ դեպի մեզ, այսինքն ինչ-որ բան պակասում էր քեզ, երևի հուզված էիր և ինքդ քեզ խանգարեցիր, ավելի շուտ դու ինքդ ես քեզ խանգարել, որովհետև մենք պատրաստ ենք միշտ գրկաբաց որպես հանդիսատես ընդունել ելույթ ունեցողներին, ինչ-որ մի բան պակասեց, որ քեզ խանգարեց շատ. Երևի Ավետ Բարսեղյանին երազում եք տեսել այսօր։ Շատ լավ, շնորհակալություն, Ավետ։ Քրիստինե ջան, ես ուզում եմ, որպեսզի այս ամեն ինչը, այս իրականությունը, որ կա քեզ շրջապատող, Արամը, այս Գեշ Ձյաձյան, մենք եւ այլն հանդիսատեսը, երբևիցե լուրջ չընկալես ու լավն ու վատը փորձես տարբերակել, թե կյանքում ինչքան ավելի կարևոր լավ ու վատ բաներ կան, որ պետք է գնահատեն ու ոչ այս մարդիկ, այլ քո հարազատները, ծնողները ու ինքը դու ամենակարևորը։ Դրա համար հիմա դահլիճում կհնչեն ծափահարություններ քեզ համար, ոգևորող։ Ու բացարձակ պետք է տխրել, միտեղ այստեղ չարեցիր, այնտեղ չարեցիր ու միևնույն է կա նմանություն ձայնի ու դեռ վճիռները սրանով չեն սահմանափակում հիմա ինչ-որ լսելու ես, համենայնդեպս տրագեդիա սարքել աշխարհի ամենազվարճալի նախագծերից մեկը իմ անունն են, հաստատ պետք չէ, լավ, ժպտա։ Շնորհակալություն, բարի Ավետ, անադառնանք Ասիկ Սաֆարյանին, Ասիկ, նմանակումը նմանակում, բայց ինչ ես անելու այս նախագծից դուրս, շարունակելու ես երգել, թե միգուցե զբաղվես լրիվ ուրիշ գործով, ինձ հետաքրքիր է։ Իհարկե այս նախագծում մասնակցել ինձ համար շատ ուրախալի էր, իսկ ընդհանրապես այս նախագծից դուրս պետք է երգեմ օպերա և պետք է դառնամ օպերային երգչուհի, ոչ թե էստրադային, որովհետև այն ինձ համար ավելի հոգեհարազատ է, իսկ նմանակումը շատ եմ սիրում Ասիկ Սաֆարյանին, այդ իսկ պատճառով էլ նմանակեցի նրան։ Իսկ օպերային փորձ ունես, օպերային ինչ-որ մի… Այո, ավարտել եմ Սպենզարվի դպրոցը, դասական վոկալ բաժին, և հենց այդ մասնագիտությամբ էլ պետք է շարունակեմ։ Մի պահ մոռանանք Ասիկ Սաֆարյանին, մի պահ մոռանանք, այնուհետև մեզ հետաքրքիր է, եթե կարելի է, մի փոքր հատված որովիցե կատարումից խնդրեմ։ Но юрной ты сулы, на рясыры на дуб, пуна темпеста, пилоря фреска, прорежья на феста, кибела коса на юрна, Եվ ուղեկցենք, խնդրեմ կարող ես գնալ։